Ազգային ժողովում պարոն Արամ Վարդևանյանը նախագիծ էր ներկայացրել, որով առաջարկում էր քրեականացնել բոլոր այն քարոշչությունը, կարծիքները, իսկ որով կասկածի տակ էր դրվում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը. Եվ ես պետք է նշեմ, որ այդպիսի տեսակետներ են նման օրինակ, չեմ ասում ինձ այդպիսի, բայց նման օրինակ տեսակետներին հայտնել նաև ինձ Facebook-յան էջում, օրինակ Դավիթ Սանասարյանը, Լևոն Պարսեղյանը, որովհետև վերջին շրջանում իրոք տեսնում ենք, որ ակտիվացել են որոշ շրջանակներ, ովքեր նույնիսկ հանրապետության հրապարակներում ցույցեր են կազմակերպում, միաջակցություն Ռուսաստանի կազմ մտնելու նույնիսկ կամ Միութենական Հանրապետության հետ կապված։ Այ դուք ինչպես եք նայում պարոն Վարդևանյանի վերած նախագծին, իշխանության դրա թեմա արտահայտելու, ըստեղության հայտարարության որ թեմա ընդգրկելու, եւ նաեւ թե ինչպես պետք է այդ իրավիճակի դեմն առնել, հա, այդ նման օրինակ ցույցերի։ Եթե ես իմանայի, որ պարոն Վարդևանյանը հետապնդում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելու նպատակ, եթե ես հավատայի այդ օրինագծի անկեղծությանը, ապա թերևս չասեի շարունակությունը, ինչու, որովհետև պարոն Վարդևանյան եւ Հայաստան խմբակցությունը, որ կարծում եմ քննարկել է այս օրինագիծը ներկայացնելը, եւ որքան էլ պարոն Վարդևանյանն է այն ներկայացնում, ինքներդ եք հասկանում, որ այն խմբակցության դիրքորոշում է, այնուամենայնիվ դրա հետ միասին պետք է դատապարտեին օրինակ մինչև այժմ վարված բանակցություններում Հայաստանի տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնելու ուրեմն բոլոր փորձերը, այդ թվում եւ Ռոբերտ Քոչարյանի եւ միայն Ռոբերտ Քոչարյանի օրոք, երբ 99 թվականից սկսած, եւ 2002 թվականը քննարկվել են այնպիսի մոդիֆիկացիաներ, որոնք ենթադրել են Ադրբեջանի եւ Հայաստանի միջև տարածքային փոխանակություն հանուն Արցախյան խնդրի լուծման, այսպես կոչված, այդ թվում որոշ մոդիֆիկացիաներով անգամ ուրեմն մեղրին, ուրեմն Կիվես մեղրին Լաչինի Միջանցկի հետ փոխանակելու տեսքով եւ այլն եւ այլն, այդում եւ Հայաստանի սուվերենությունը իր տարածքի վրա կասկածի դնող այլ տարբերակներ եւս, ինչպիսի օրինակ եղել են էստակադաների, մյուս այլ տարբերակներ, որոնք ենթադրում էին Ադրբեջանի սուվերեն օգտագործման իրավունք Հայաստանի տարածքի վրա գտնվող ենթակառուցվածքի նկատմամբ։ Հիմա այս ամբողջը եղել է ոտնձգություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ, այս ամենը տեղի ունեցել Հայաստան խմբակցության, այսպես ասած, առաջնորդի կողմից, ըստ որում ցավալիորեն Հայաստանի եւ ընդհանրապես ԵԱԿ Միսկի խմբի բանակցային գործընթացում այլևս փաստագրվել է, որ Հայաստանը պաշտոնապես, պաշտոնական Երևանը դրան այո է ասել, համաձայնություն է տվել, որովհետև ինչպես հպարտանում էին Ռոբերտ Քոչարյանը եւ նրա իշխանությունը, Հեյդար Ալիևն է եւ Ադրբեջանն է եղել, որ համաձայն չի եղել դրան, եւ չդատապարտել սրանք, չխոսել սրանց մասին, չբարձրաձայնել սրանց մասին, եթե Արամ Վարդևանյանը եւ իր գործընկերները դա քննադատեին եւ վերին այս օրինագիծը, ես անկեղծ ասած երկու ձեռքով կծափահարեի, բայց մենք տեսնում ենք, որ դրա փոխարեն այսպես շրջանցվում է եւ բերվում է մի նախագիծ, որը հանուն արդարության այնքան էլ կապ չունի Հայաստանի տարածքային ամբողջականության խնդրի հետ, այլ կապ ունի ուղղակի ներիշխանական գզվրտոցի հետ, եւ սա ընդամենը, այսպես ասած, արվում է Հայաստան խմբակցության կողմից ապա ազգայնացնելու, այսպես կոչված, իշխանությանը, հա, որ տեսեք, ապա ազգային իշխանություն են, դեմ են, չեն ուզում եւ այլն եւ այլն։ Երկրորդ պատճառը կա, որը ինձ թույլ է տալիս ընդդիմության այս նախագիծը դիտարկել բարոյականության հետ խնդիրների կոնտեքստում, հա, որովհետև այն ակնհայտորեն իր մոտիվացիաներով խնդիրներ ունի բարոյականության հետ, տարական բարոյականության հետ, ինչպես ասացի, առաջին պատճառը այն է, որ որևէ գնահատական չի տրվում մի բանի, որը որին կողմ է արտահայտվել իրենց առաջնորդը, եւ այժմ ըստ էության առաջարկում են քրեականացնել դա, եւ երկրորդը, ի վերջո, պարոն Վարդևանյանը
այն փաստաբաններից է, ով կարողացավ դատական իշխանության այդ թվում սահմանական արտադրության վրա ճնշումներով հասնել այնպիսի կարևորագույն դրույթի, սահմանադրական դրույթի անպաշտպան մնալու, ինչպես սահմանադրական կարգն է։ Ի վերջո սահմանական կարգը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականություն, դրանք ազգային անվտանգության օբյեկտներ են, հա՞։ Եվ պարոն Վարդևանյան ներկայացնում է մի խմբակցություն, որը իր քայլերով արդեն վտանգել է Հայաստանի ազգային անվտանգությունը, այս պահի դրությամբ, մինչև այս պահը, անպաշտպան թողնելով օրինակ սահմանական կարգը։ Դա ստացվել է, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր իշխանություն, յուրաքանչյուր կարող է կատարել սահմանական կարգի տապալման գործողություններ, և դրա համար քրեական պատասխանության չի ենթարկվել։ Հիմա, ինչպես հավատալ այս օրինագծի բարոյականությանը, և ինչպես հավատալ, որ դա ազգային նպատակներ է հետապնդում, եթե այդ խմբակցությունը ամբողջությամբ վերցրած, և տվյալ պատգամավորը առաջին հերթին, արել են քայլեր, որոնցով անպաշտպան են թողել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված կարևորագույն դրույթներից մեկը, որ ազգային անվտանգության նշանակություն ունի այնպես, ինչպես օրինակ տարածքային ամբողջականությունը։ Դա սահմանական կարգն է։ Սա հաջորդ պատճառը։ Եվ վերջապես, եթե քրեականացվում է տարածքային ամբողջականություն, իսկ ինչու՞ չէ քրեականացնում ինքնիշխանության և անկախության դեմ ուղղված հայտարարություններ և կոչերը, չէ՞ որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին անձեռնմխելի, անփոփոխելի հոդվածով Հայաստանի Հանրապետության, ուրեմն Հանրապետությունը անկախ ինքնիշխան ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է։ Եվ եթե այդպես նկատել եք, որ քրեական օրենսգրքում բաց կա տարածքային ամբողջականության պաշտպանվածության առումով, և ուզում եք այժմ հանցակազմ սահմանել, որ այս հետարարությունները պետք է հետայսու քրեորեն պատժել լինեն, այդ ինչու է նույն նախագծում չեք դնում այնպիսի կարևորագույն արժեքներ, ինչպիսի օրինակ ինքնիշխանությունն է, անկախությունն է, որովհետև այդ դեպքում այո քրեական պաշտպանվածություն է ստանում նաև Հայաստանի Հանրապետության առաջին հոդվածը, որը նույնպես որքան էլ կա սահմանադրորեն ամրագրված, բայց նույնքան անպաշտպան է, որքան Արամ Վարդևանյանի հանած սահմանական կարգը։ Պարոն Սապան, այսինքն դուք առաջարկում եք, որ նաև օրինակ պարոն Վարդևանյանը նշեց, որ օրինակ Ռուսաստանի հետ միութենական պետությունը, դա կարելի է դիտարկել օրինակ որպես Եվրոմիության անդամագրվելու օրինակ, և օրինակ Եվրոմիության անդամագրվելու կոչը, դա քրեական որևէ տարր չեն պարունակում, ինքնիշխան տարածքային ամբողջականությունը չեն խախտում, և հետևաբար չեն մտնում այդ նախագծի, այդ օրենքի իրավարության տիրույթ, հետևաբար դուք առաջարկում եք նաև որպիսի այդպիսի կոչերը եւս քրեական։ Ես ոչ թե առաջարկում, ես գտնում եմ, որ սահմանադրությունը պահանջում է դա անել, որտեղ սահմանադրությամբ ամրագրվել է մի բան, և քրեական օրենսգրքում ըստ էության Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը վերաբերվող այդպիսի հոդվածներում, ինչպիսիք սահմանական կարգն է, ինչպիսիք ինքնիշխանությունը, անկախությունն է, ինչպիսիք տարածքային ամբողջականությունն է, այդ հոդվածները պաշտպանված չեն հանցակազմի նկարագրման առումով, հետևաբար դա պիտի արվի, և այստեղ է, որ պարոն Վարդևանյանի մեկնաբանությունները հենց ցույց են տալիս, որ նախագիծը խնդիր ունի ազգային բարոյականության հետ, ոչ միայն մարդկային բարոյականության հետ, որտեղ անտեսվել են իմ կողմից թվարկված հանգամանքները, գնահատական չի տրվում իրենց առաջնորդի կողմից տարածքային ամբողջականության նկատմամբ կատարված ոտնձգություններին, ըստ որում Հայաստան մինչև այժմ չի կարողանում ձերբազատվել անցյալի բանակցային բեռից, այսինքն չի կարողանում դուրս գալ, և չկարողացավ, թույլ չտրվեց իրեն դուրս գալ նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների բեռի տակից, ինչպիսիք էին ռուսական պլանը, Լավրովի պլանը, ինչպիսիք էին մադրիդյան առաջարկները, ինչպիսիք էին դրան նախորդած բոլոր առաջարկները, որոնք միասնաբար մեկ ամբողջականություն են կազմում, և որտեղ Հայաստան դիրքավորվել է որպես այդ ամբողջի կողմ, այսինքն գնահատական չի տրվել այս ամբողջ ինչին, հիմա ասում են գիտեք ոչ, մենք ինչ որ արել ենք լավ ենք արել, այ հիմա սրանից հետո որ անի նրա այսպես ու այնպեսը, է լավ եք ասում, բայց ես չեմ ասում օրենքին տանք հետադարձ ազդեցության ուժ, ես ասում եմ, եթե ձեր մտահոգությունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է որևէ կարգի ոտնձգությունից, այդ դեպքում պիտի այդ ամբողջը լինի և քաղաքական գնահատականի տեսքով, և նաև ապագայի համար իրավական պաշտպանվածության մեխանիզմներով, դրան էլ հավելած, իսկ քաղաքական գնահատականները վերաբերում է ձեր սեփական կենսագրությանը, ձեր սեփական արկածախնդրությանը,
Et inchu da chek anum. Yev yekrortë, inchpes asatsi, yete da anum ek, et inchu ek taratskayn amboghchakanutyunits durs thoghel, et taratskum aproghogh shoghovrti, ay et anzernmkhel taratskum aproghogh shoghovrti, anzernmkheli anphophokheli iravunkh aprelu azad. Yev ես կարծում եմ մանիպուլյացիաները եվրոմիության հետ սպեկուլյացիաները, իհարկե ես կարծում եմ հայհասարակությունը այնքան միամիտ չի, որ Ուկրաինայի Վրաստանի հետ կատարվողից հետո հասկանա, որ իրեն ռուսական ռազմաբազայով այսպիսի չլուծված կոնֆլիկտների բերով որևէ տեղ եվրոմիությունում կամ որևէ տեղ այսպես դռները բաց սպասում են, խնդիրը դա չի, բայց տվյալ պարագայում եկեք արձանագրենք, որ Արամ Վարդևանյանի այս գնահատականները պարզապես որևէ քննադատության չեն դիմանում այն առումով, որ ըստ էության, Եվրոմիության ընդունման ընթացակարգը դրանք տեղի ունենում հանրակվեներով. Այսինքն հասարակությունները իրենք են, և Եվրոմիությունը քաղաքական միություն չի. Պան Վարդևանյանը ինքը շփոթում է, որ Եվրոմիությունը դա տնտեսական նախագիծ է, դա տնտեսական միություն է, և տնտեսական քաղաքականությունների միասնականացման առումով, այո, ԵԱՏՄ նա կարող է լավագույն դեպքում ԵԱՏՄ-ի հետ զուգահեռներ անցկացնել։ Միութենական պետությունը դա արդեն քաղաքական վերպետական միավորում է, որտեղ արդեն երկրի քաղաքական իրավունքներ են սահմանափակվում ինքնիշխանության, արտաքին քաղաքականության և այլ առումներով։ Եվ այս առումով չիմանալ սա, ներեցեք, պիտի բացատրություն ունենա, կամ պարոն Վարդևանյանը ազնիվ չէ հայհասարակության հետ իր երկխոսության մեջ, կամ պարոն Վարդևանյանը չի պատկերացնում այդ տարբերությունը, երկուսն էլ իր օգտին չեն։ Եվ վերջապես, պարոն Վարդևանյանի կուսակցությունը ենթադրենք անգամ, պարոն Վարդևանյանը մի պահ ճիշտ է, որ զուգահեռները անցկացնում միութենական պետության և երկրորդության մեջ, ենթադրենք, թեպետ դա այդպես չէ։ Այդ դեպքում պարոն Վարդևանյանը առնվազն կարող է իր նախագծում դնել օրինակ արգելքը, որով պետության կազմի մեջ մտնելը։ Ես ձեզ ուզում հիշեցնել, որ խորհրդանական ընտրությունների ժամանակ պարոն Վարդևանյանի խմբակցությունը, երբ հանդես էր գալիս իդեմս Ռոբերտ Քոչարյանի, ուրեմն Ռուսաստանի հետ ավելի բարձր մակարդակի ինտեգրացիայի, խոր ինտեգրացիայի դիրքերից, պարոն Վարդևանյանի գործընկերը Արտուր Ղազինյան, ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորը, ասել էր մասնավորապես հետևյալը, որ այդ ինտեգրացիայի տեսակներից մեկը կարող է լինել Ռուսաստանի կազմում լինելը։ Հետևաբար պարոն Վարդևանյանը, եթե այդքան մտահոգ է ազգային անվտանգության սպառնացող այնպիսի վտանգներով, ինչպիսիք են տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություններ Հայաստանի քաղաքական իշխանության կողմից երբևէ, կամ որևէ այլ ոտնձգություններ դրսից, կամ որևէ այլ կերպ, բայց իր օրինագծում առնվազը կարող էր չէ դնել դա, արգելք դնելով նաև երկիրը այլ պետության կառուցվածքի կազմ պատկերացնելուն ուղղվող ուրեմն հայտարարությունների քրեականացման դեպքում, բայց այդ հայտարարությունների հեղինակներից մեկը հենց պարոն Վարդևանյանի գործընկերն է Հայաստան խմբակցությունից, ով նախընտրական խորհրդանական քարոզարշավի ժամանակ հայտարարեց դա։ Պարոն Սաֆարյան, նաև պետք է արձանագրենք, որ վերջին շրջանում այդ Ռուսաստանի հետ միութենական պետության մասին խոսակցությունները շատ են բազմացել, աճել են, և հիմա էլ արդեն փորձավում երկընտրանք առաջարկել Հայաստանին, և դրս արհեստականորեն չարյաս փոքրագույն ընտրել ու մղել դեպի, խոսքս վերաբերում է Թուրքիայի հետ, նշում եմ, որ ավել նույնիսկ պարոն Վարդևանյանը եւս ասել է Թուրքիան առաջարկել է, որ մենք միութենական պետություն կազմենք, որ այսպեսի առաջարկենք քննարկում, դե իրենք այդ թեզը առաջտանորեն նշում եմ, որ կարող է ստեղծվել իրավիճակ, որ Հայաստանը ստիպված լինի ընտրել Ռուսաստանի և Թուրքիայի միջև, և ավելի լավ կլինի, չարյաց փոքրագույնը կլինի Ռուսաստանին ընտրելը, Որտեղից գիտեն, որ Հայաստանը կանգնած է նման ընտրության առջև։ Եթե պարոն Վարդևանյանը և իր խմբակցությունը տեղյակ են նման վերահասաղետի և վտանգի մասին, ապա պարտավոր են ոչ միայն օրինագիծ ներկայացնել, այլ առաջին հերթին ուրեմն հանցագործության մասին հաղորդում ներկայացնել, պահանջել ամտանգության խորհրդին նիստ և ներկայացնել, որ մենք կանգնացինք այդպիսի աղետի առջև։ Ես հիմա դա եմ ասում, ով է իրենց լեզվից քաշել, որպեսի հայաստանյան դիսկուրս բերեն ընդհանրապես Թուրքիայի վիլայետ, թե Ռուսաստանի գուբերնիա դառնալու հարցը, ով է իրենց լեզվից քաշել։ Արդյոք Ռուսաստանը պաշտոնապես դիմել է կամ Հայաստանի Հանրապետությանը, կամ իրենց, որպեսի այդ հարցը քննարկենք։ Եթե նման պաշտոնական դիմում չկա, ապա ինչ աղբյուրների և ինչ շրջանակների լոբինգ են իրականացնում նրանք, հայաստանյան դիսկուրս բերելով մի բան, որի կապակցությամբ ոչ
Ռուսաստանը ոչ էլ առավելևս Թուրքիան չեն դիմել Հայաստանի իշխանություններին։ Նորից եմ գրտում, եթե նրանք տեղյակ են, որ մենք կանգնելու ենք այնպիսի վերահաս աղետի առաջ, որ այդ X պահին, այսինքն պետք է ընտրություն կատարենք, ապա դրա համար նրանք առնվազն պետք է ազգային համախմբում և ազգային անվտանգության խորհրդի նիստեր պահանջեն և պահանջեն քննարկել ելքը և միգուցե պարզվի, որ այդ երկու այսպես ասած չարիքների միջև կա ուրեմն այլ ընտրություն, երրորդ ընտրություն, կա երրորդ ճանապարհ։ Հիմա դրա փոխարեն, եթե սա են անում, ներեցեք, սա արդեն ուրիշ բան է, նշանակում է ուղղակի հիբրիդային պատերազմ է Հայաստանի դեմ, Հայաստանի ինքնիշխանության և անկախության դեմ, և ինչ-ինչ շրջանակներ, կամա թե ակամա, գիտակցված թե չգիտակցված, դարձել են այդ հիբրիդային զորքերի մասը, դիսկուրս բերելով Հայաստանում մի բանի մասին, որը հետագայում մատուցի, որ հայ ժողովուրդը ինքն է սեփական նախաձեռնությամբ փրկություն խնդրել, աղերսել, որ չենք ուզում դառնալ վիլայետ, ուզում ենք դառնալ գուբերնիա։ Սա ներեցեք հակապետական հետևանք է և հակապետական գործունեություն։ Եվ ես կոչ եմ անում ընդհանրապես, դադարեցնել այդ ամեն ինչ, բոլորը հասկանում են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ուղղված մարտահրավերների վտանգների ահասարսուռ բնույթը, բոլորը հասկանում են Ադրբեջանի կողմից Հայաստանին կապիտուլացիայի ուրեմն բերելու ցանկությունը, մոլուցքը, բոլորը հասկանում են Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ Ադրբեջանի հավակնությունները, որոնք նաև սատարվում են Անկարայի կողմից, բոլորս հասկանում ենք այդ ամեն ինչը, բայց այս ամբողջ ֆոնին դուրս գալ և ազգային ժողովի բարձր ամբիոնից նման հայտարարություններ անել, ներեցեք, սա պիտի գնահատական ստանա։ Սա պիտի գնահատական ստանա ըստ որում նաև հասկանալով և նաև բացատրություններ ակնկալելով տվյալ հեղինակից, թե այդ ինչ գիտի ինքը, որը թաքցվում է Հայաստանի Հանրապետության մարմիններից և Հայաստանի Հանրապետության հասարակությունից։ Եթե մենք նման աղետալի հետևանքների առաջ ենք կանգնեցնելու, այդպիսի գնահատական տվել է մեզ և ձեզ հայտնի մեր տխրահարճակ հայրենակցուհի Մարգարիտա Սիմանյանը սեպտեմբերի 28-ին պատերազմի երկրորդ օրը 2020 թվականին, երբ ասել է Հայաստանը կամ դատապարտված է վերադառնալ Ռուսաստանին կամ ընդհանրապես դատապարտված է։ Հիմա պարոն Վարդևանյանը որևէ բան գիտի, ես ենթադրում եմ Մարգարիտա Սիմոնյանը բան գիտեր, որովհետև շատ մոտիկ էր կանգնած Կրեմլյան իշխանություններին։ Հարց է ծագում, պարոն Վարդևանյանը ինչ գիտի և որտեղից գիտի։ Պարոն Սաֆարյան, ի վերջո ձեր տեսանկյունից, եթե մի կողմ տանենք պարոն Վարդևանյանի առաջարկը, նախագիծը, ես կարծում եմ պետք է իրականացվեն, բայց իմ ասած կոնտեքստում Հայաստանի Հանրապետության բազում հոդվածներ, որոնք ունեն ազգային անվտանգության նշանակություն, և իմ գործընկերները, և Դավիթ Սանասարյան, և Լևոն Բարսեղյան, ինչպես նշեցիք, այո իրավացի են, այս առումով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված ազգային անվտանգության որոշ օբյեկտներ, ինչ-որ օբյեկտներ, այդ թվում տարածքային ամբողջականություն, սահմանական կարգը, ուրեմն անկախությունը և այլ ժողովրդավարությունը, պիտի դրանց դեմ ուղղված ցանկացած ոտնցուկություն քրեականացվի, և առաջին հերթին պիտի քրեականացվի ոչ միայն մետականությունը պահպանելու համար, այլ անշրջելի դարձնելու համար այն ճանապարհը, որով արդեն Հայաստանի Հանրապետությունը ունի 30 տարի, որի համար չափազանց թանկին է վճարել, չափազանց թանկին։ Պարոն Սաֆարյան, այդ դեպքում կարող ենք նշել, որ օրինակ Եվրամիությանը անդամագրվելը ևս կդիտվի նման կոչ։ Ես նույնիսկ եմ կրկնում, Եվրամիությունը տնտեսական նախագիծ է, Եվրամիության տնտեսական քաղաքականությունը կարող է ունենալ քաղաքական հետևանքներ, և տեսնում ենք, որ ունի, այսինքն ասել, թե տնտեսությունը քաղաքականությունից բաժանված է, չէ, բայց տնտեսական քաղաքականությունն է բերում քաղաքական հետևանքների։ Եվրամիությունում բազում երկրներ ազատ են դուրս գալ Եվրամիության ընդհանուր որտեգրված քաղաքականության, ինչպես Հունգարիան է անում, ինչպես Լեհաստանն է անում, ինչպես Գերմանիան է անում, և այլ և այլ, դուրս եկա, բայց նեսեք, դա մի միություն է, որտեղ այո ազատ մտնում ես և առանց պատժվելու դուրս ես գալիս, մեզ և իրեն այդպես ասած քաջածանոտ կայսրությունները հաստատապես այդ պրակտիկան չունեն, որտեղ ոչ թե մենք ենք մտել, այլ մեզ մցրել են, բերման են ենթարկել, և ոչ թե մենք դուրս ենք եկել, այլ մեզ պատժել են, և մենք մնացել ենք փլատակների տակ, ասենք բացարձակապես տարբեր իրողություններ են, ասենք իրավաբանը կանգնի և ասենք նման տրիվիալ բաները կամ մանիպուլյացիա ենթարկի կամ չհասկանա, դա ասի, ներեցեք, սա լավ չէ, սա լավ չէ,
Եվ սա պիտի բացատրություն ունենա, որովհետև էլի վերադառնալով Եվրամիության օրինակին, այս ի վերջո Եվրամիության կառուցվածքը եւ ինքը դե յուր է եւ դե ֆակտո ինքը տնտեսական տարածություն է։ Եվ ներեցեք, պարոն Վարդևանյանը եւ իր քաղաքական ուժը, ոչ պարոն Վարդևանյանը անջապես, բայց իր քաղաքական առաջնորդը, որը 2013 թվականին կողմ էր արտահայտվում Հայաստանի Եվրասիական Տնտեսական Միությանը, անդամակցությանը եւ ուղղակի գտնում էր, որ իր տարբերություն Սերսարքսյանից կանում է նրանում, որ պետք չէ շտապելով մտնել եւ պետք է հաշվարկներով մտնել, սա է եղել Ռոբերտ Քոչարյանի դիրքով շումը։ Երեսեք, միտեղ արդեն մցրել են, վերջո քաղաքական ուժը պիտի նաև հաշվետվողականություն ունենա եւ հասարակությանը ասի, ինչու այդքան մտնելուց հետո, այդքան տեղեր մտնելուց հետո Հայաստանի Հանրապետության անդամակցության խնդիրները չլուծվեցին։ Իվերջո Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման տարիներին է եղել ՀԱՊԿ-ի ռեֆորմները, բոլոր այն պայմանագրերը, որոնք չեն աշխատել պատերազմի ժամանակ, ստորագրվել են Ռոբերտ Քոչարյանի օրոք 2007 թվականին, եւ արտակարգական ուժերը, եւ ուրեմն ՀԱՊԿ-ի տեղակայման այդ բոլոր համաձայնագրերը եւ այն արձանագրությունները, որոնք լրացուներ են կատարել ՀԱՊԿ-ի հիմնադիր փաստաթղթերի, բոլորը ստորագրվել են Ռոբերտ Քոչարյանի օրոք, եւ այսքան մեզ բոլոր տեղերը մտցնել են, կամ այդքան բոլոր մտցնել են, բոլորին իրենք հավանություն են տվել, եթե նույնիսկ իշխանության չեն եղել, ինչպես 2012 թվականին։ Այդ դեպքում բացատրություն պիտի լինի, թե ինչու Հայաստանի Հանրապետության անդամությունը այդքան խոցելի եղավ, հետևաբար ճանապարհի քննարկման հարց կա։ Եվ էլի եմ կրկնում, Ռուսաստանը դիմել է, եթե պարոն Վարդևանյանին դիմել է, որ մենք լավ կլինի մտնենք, պարոն Վարդևանյան պիտի դրա մասին ասի հանրությանը։ Եթե չի դիմել, պարոն Վարդևանյան որտեղից է որոշել, որ ճիշտը մտնելն է։ Պարոն Սեփյան, բայց եկեք դիտարկենք վարկած, նո Հայաստանը գտնվում է Ներջավայի մարտարավերի առջև, ընդհանրապես տարածաշրջանը նույնիսկ այսի աշխարհն է գտնվում, հա, աշխարհակարգի վերաբերման, հա, ժամանակաշրջանում, եւ մենք արդյոք չպետք է վերսիաներ քննարկենք, որ ամենավատագույն դեպքում, եթե մեզ, չգիտեմ, մենք ստիպված լինենք օրինակ մտնել Ռուսաստանի կազմ, կամ չմտնել, բայց անդամ միություն, ինչ-որ վերպետական միությունների անդամ դառնալ եւ այլն եւ այլն, ապա ինչպես Ռուբեն Վարդանյանն էր նշում վերջերս, ապա Թաթարստան դառնանք, ապա այո, չպետք է արդյոք մենք ունենանք վերսիաներ, որ եթե կանգնենք ի վերջո նման օրինակ բարթագույն ընտրության առաջ, ստիպված ընտրության առաջ, այնուամենայնիվ ինչպես անել, որ լինել Ռուսաստանի կազմում ոչ թե Չեչնիա, չգիտեմ, Չեչնիայի չէ, ավելի չգիտեմ ինչ մարս կա, ավելի Թաթարստան ասում է, չպետք է արդյոք մեր, չգիտեմ, գիտական, փորձագիտական հանույթը քննարկի, թե որ պատրաստ լինենք նման բաց սցենարների նույնիսկ, իսկ քրեականացնելու դեպքում մենք չենք կարող նման քննարկումներ ունենալ։ Ուրեմն, եթե մեզ որևէ մի տեղ մտցնեն, Աստված մի արասցե, որևէ մեկը մեր կարծիքը չի էլ հարցնելու, թե մենք էլ որտեղ մտնենք, Թաթարստան, թե Բուրյացիա, թե Չուկոտկա, թե չգիտեմ որտեղ, որևէ մեկը ձեր կարծիքը չի հարցնելու, հետևաբար ձեր կարծիքը պահեք ձեզ ամոթ է, եւ ընդհանրապես հայտարարություն է, հասկանում եք, Հայաստանի ինտելեկտուալ էլիտան, որը կրթություն է ստացել, թվում է թե, եւ ասենք իր մտքի թռիչքը լինի այն, թե ում հանձնվել եւ ավելի լավ պայմաններով, սա ներեցեք աղետ է, ասենք հայ ժողովուրդը, չգիտեմ, ինչ մեղքա գործել, որ իր էլիտան, ազգային բուրժուազիան, քաղաքական էլիտայի մտքի վերջին ճիճ պիտի լինի, ինչ որ մի տեղ մտնել։ Արդյոք քննարկելն է ինչ անել, որ այդ հերանկարը չմոտենա ազգային էլիտան, քննարկելու փոխարեն, թե ինչպես անել, որ Հայաստանը անձեռնմխելի լինի իրենց ասած ամենաանցանկալի հերանկարներից, քննարկում են, թե անցանկալի հերանկարներից որը ընտրեն, սա խելայեղություն է, սա քաղաքական տկարամտություն է, սա քաղաքական անձեռնահասություն է, երբ
ակնհայտ է, չէ՞, հասարակությունը ի վերջո ներեցեք պիտի արդեն մեր համար, ասենք ժամանակին մենք դա մեր այսպես ասած գողերիմ հակառակորդներին էինք բացատրում, որ մենք 1000 ուրեմն 700 տարիա կարդում ենք, լուսավորված ենք, առաջինն ենք նորարարությունը վերցրել, պետական կրոն դարձրել, արժե համակարգ դարձրել, գրերը եւ այլ եւ այլ թարգմանչած տոն ունեցող ժողովրդներից միակն ենք, ասենք ի վերջո այս հասարակության մեջ հասկացողներ կան, չէ՞, ի՞նչ են քննարկում, քննարկում եք, որ ի՞նչ լինի, քննարկում եք, թե ով է ձեր կարծիքը հարցնելու, երբ ձեզ բերման ենթարկի, երբ ձեզ նվաճեն, բա աշխնից առաջ ունեք արդեն մի դեպք, Ադրբեջանի հետ պատերազմը, Ադրբեջանը ձեզ հետ նստում քննարկում է, թե Լեռնային Ղարաբաղի ուրեմն տարածները լինեն Ալանդյան կղզիների մոդելով, Կոսովո, թե որևէ այլ բան, ձեզ կապիտուլացիայի ենթարկողը ձեզ հետ նման բաներ քննարկում է կամ քննարկելու է, դուք լուրջ դեմքով ասում եք, եթե այն ու ամենայնիվ սենց գնա, ավելի լավ է եկեք, ինչ անենք, խնդրագիր գրենք, որ սույնով տեղեկացնում ենք ձեզ, որ եթե մեզ կապիտուլացիայի ենթարկեք, ապա ուզում ենք լինել Թաթարստանի մարս կամ Չեչնիա, շատ փող տվեք, երկնաքերեր կառուցենք, Ալլահու ակբար ասենք, սա խելահեղություն է, եւ խորանում ես իսկապես ինչ են ասել կրթված մարդիկ, դիպլոմ ունեցող մարդիկ, ցնդելու բան է սա, այսպիսի ոտնձգություն սամաղ ձավանջ է, եւ ես ուրախ եմ, որ հասարակության մեջ արձագանքը այս ամեն ինչին շատ ուժեղ է, ես տեսնում եմ, որ այնուամենայնիվ անկախության սերունդը կա, եւ ինքը չի պատկերացնում, իր ուղեղում չի կարող տեղավորվել այն, ինչը առաջարկվում է նրանց, ուրեմն այսպես ասած գեղեցիկ փաթեթավորման, բայց իրականում մի սրվակ, որի մեջ թույն է, եւ եթե ոմանք հույսը դրել են նրան, որ այդ անկախության սերունդը չի հիշում, թե ինչ բան էր անազատությունը սովետական միության ժամանակ, եւ միայն կարևորելու է ստամոքսի եւ այլ խնդիրները, ներեցեք, չարաչար սխալվում են, եւ դա թերևս ապացուցեց այն, որ թե ինչ մասշտաբի զհողության կարող է գնել հայ հասարակությունը 44 օրյա պատերազմում, սա սեփական անկախություն, սեփական հայրենիքը պաշտպանելու նրա վճռականության գինն է, ասենք այդքան զոհ, այդքան վիրավոր եւ այդքան մոբիլիզացիա, այդ ամեն ինչը ցույց է տալիս այդ սերնդի վճռականությունը պաշտպանելու սեփական հայրենիքը, այն հողը, որ ինքը համարում է հայրենիք, եւ թողորը մեկին չթվա, թե այդպես խելոք-խելոք ամբյոններից խոսելով ուղղակի կարողանա սղացնել Հայաստանի Հանրապետության կազմակերպման կամ պատրաստի կազմակերպման, այո։ Զրուցեցինք միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր նախագահ պարոն Ստեփան Սարգսյանի հետ ցտեսություն կհանդիպենք։